Հովհաննատորյան օրերն ամփոփել է անցնող շաբաթը, մեր տեսախցիկ նարդանագրել է ամենաուշագրավ իրադարձությունները, պատրաստ ենք դրանք ներկայացնելու ձեր ուշադրությանը, բարև ձեզ։ Ապրիլի 8-ին հայ ժողովուրդը կորցրեց անվանի լոռացի թարգմանիչ բանաստեղ Սրաչյա Սարոխանին։ Սարոխանը ինքնատիպ ու տաղանդավոր գրող էր, ում ոճն ու հետքը հայ գրականության մեջ կմնա դարելար։ Ապրիլի 10-ին Վանաձորի Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի ունեցավ բանաստեղծի հոգեհանգստի արարողությունը։ Վերջին հրաժեշտի խոսք ասելու են եկել Սարոխանի ընկերները, գրչակիցները, նրա արվեստը սիրող ու գնահատող մարդիկ։ Առաջարկում եմ դիտել Հրաչյա Սարոխան գրող ու թարգմանչի մասին պատմող տեսանյութը։ Մենք կործեցինք որպես ոչ միայն որպես բանաստեղծայր, որպես լավ ընկեր, որպես արվեստի վաստակավոր գործիչ։ Մեր հայ ազգային գրականությունը մեծ կորուստ գրեց, կարծում եմ Հրաչյա Սարուխանը ստեղծեց ոչ միայն ազգային, նաև համամարդկային արժեքներ, ամենակարևորը այն պոետներից է, ով թողեց ճշմարիտ մնայուն արժեքներ։ Հրաչ Սարուխանը ճիշտ ճանապարհի ուղևոր էր, ճիշտ ճանապարհի բանաստեղծ էր, և այսօր կորուստի հետ մեկտեղ, կորուստի համար սկում ենք, ցավում ենք, բայց նաև ներքին մի հպարտություն է պարուրում մարդու, երբ տեսնում ես, որ նրա հիշատակը, ահա այսքան ամբողջ քաղաքով մեկ, ամբողջ ժողովրդով մեկ հարգում են։ Բարի հիշատակ, սիրելի Հրաչ։ Այն հարգանքն ու ակնածանքը, որ ինքը ուներ բարի նկատմամբ, հիմա այդ բարերը այսօրվանից եւ հավերժության մեջ վերադարձնելու են իրեն արժանին։ Մենք կորցրինք մեր լավ ընկերոջը, հրաշալի մարդու, մենք կորցրինք մեր գրողական ընտանիքի նահապետներից, և միակ մխիթարությունը, որ նրա բանաստեղծությունները մեզ հետ կապրեն և մեզնից հետո կապրեն։ Կյանքս երազի մեկնություն էր սոսկ, ուր խորուրդ ուներ չասված ամեն խոսք։ Մեզ ոչ մեկը չի ճանաչում։ Մի անգամ մի 10 տարի առաջ դիմ ընտրությունների ժամանակ ավականու անդամի թեկնածություն էի դրել, որպեսի մշակույթի բանի հարցերով մարդ լինի ընտեղ։ Քանի ձայն տված լինեն, որ լավ լինի։ Էն էլ մեր ես թաղում, 7 ձայն, որից երկուսն էլ երևի մեր տնեցիքն էին տվել։ Դե հիմա ասում ես սենց, նենց։ Ուզում ես իմանաս, ես խրովածել եմ ես մարդկանցից, ամեն նեղտեղին ես եմ հասել սրանց, հազար բան է եղել ժամանակին, միջնորդել եմ, եկել են ինձ ասել են ես հարցը ոնց անենք, ես ջուրն է, էն է, էն է, բայց հենց տեղը եկավ, ես ով եմ, ինձ չեն ճանաչում։ Ինձ ճանաչում է գրական աշխարը, նորմալ կարդացող մարդիկ մի քիչ, մեկ էլ պրեզիդենտներն են մի քիչ ճանաչել, բայց ինձ ամենաշատը ճանաչածը ինձ ոչ մի պարգև չի տվել։ Հիմիկվա ախր մարդկանց իմ պոեզիան չի հետաքրքրում, իրեն հացը բանն է հետաքրքրում, ոնց անի, մինչև մի քիչ սոցիալական վիճակը չլավանա, այդ հոգևորը մարդուն պետք չէ։ Ինչ որտեղ վախենում եմ, որ սխալ լինի իմ կարծիքը, որտեղ համենայն դեպս սուբյեկտիվ բան է, մի քիչ ավելի պոետը չէ, մի քիչ այլ կարգի է նայում։ Լորին կորցրեց նրան, կորցրեց բանաստեղծի, որի հիշատակի առջև լորեցին ու հայը դեռ երկար պիտի խոնարհվի, նույն լորեցին ու նույն հայը, որից Հրաչյա Սարուխանը գնաց խռոված։ Հիմիկվա մարդուն իմ պոեզիան չի հետաքրքրում, առիթի դեպքում ասում էր Հրաչյա Սարուխանը։ Հետո շարունակում, մարդիկ հացի խնդիր ունեն, այսպես ասես արդարացնում էր անարդարը։ Իսկ իրականում մեծարանքի արժանի բանաստեղծի պոեզիան հետաքրքրում էր բոլորին կամ շատերին, ովքեր խոստովանում էին, Սարուխանը մեծ բանաստեղծ է։ Բանաստեղծ, ում ոչ կոչումներ, ոչ էլ գնահատանք պետք չէր, նրա լավագույն գնահատականները իր գործերն էին, որոնցից յուրաքանչյուրը մի դաս է այսօրվա սերնդի համար։ Բայց քիչ չեն նաև գնահատականները, Հրաչյա Սարուխանը արժանացել է տարվա լավագույն առաջին գիրք Հայաստանի գրողների միության հայ պոեզիայի բարձրագույն Ավետիք Իսահակյանի անվան մրցանակների, պարգևատրվել է Մովսես Խորենացի գրական վաստակի համար մեդալներով, Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալով, Հայաստանի վարչապետի շնորհակալագրով, Հայաստանի գրողների միության վարչության անդամ է, արժանացել է Լորվա ասպետ Մարգահովիտի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Իսկ նրա գլխավոր կոչումը մարդ կոչումն է,
մարդով համեստությամբ թաքցնում էր իրեն ու երբ խոսում էր, խոսում էր անհասելի հանդարտությամբ։ Իր մեծության մասին ամենքից ու ամեն բանից կարելի էր իմանալ, բայց սեփական շուրթերը, սեփական եսի մասին լուր էին մշտապես։ Վիլյամսարյանը ասում է, եթե բարին չլիներ, բարին հաստատ կա, մարդկությունը կվերանար։ Այս մարդկությունը վարությամբ է, չէ, շփվում, ապրում։ Հրաչյա Սարուխան, հայ թարգմանիչ, բանաստեղծ, հեղինակ է, եզրագծեր, հրաշք օրեր, վկայություններ, այլ ժամանակներ, Աստծո առավոտ և այլ ժողովածուների։ Հայաստանի գրողների միության անդամ է 1978 թվականից։ Հրաչյա Սարուխանը սովորել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանի գեղանկարչության բաժինը, ապա ուսումը շարունակել է Վանաձորի Մանկավարժական ինստիտուտի լեզվագրական ֆակուլտետում։ 1983-ին ավարտել է Մոսկվայում Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտում կազմակերպված հատուկ դասընթացները։ Արտի բանաստեղծության երևելի դեմքերից մեկը, որքան հաշտ էր ամենքի ու ամեն բանի հետ, այնքան անհաշտ էր նրա խաղաղությունը։ Հրաչյա Սարուխանին հաճախ կարելի էր տեսնել հայքի հրապարակում, մտամոլոր քայլելիս, հաճախ միայնակ, հաճախ գրչագիցների կամ պարզապես ընկերների հետ։ Այդքան ազդեցիկ գրիչ ունեցողի շուրթերը խոսում էին քիչ բացառապես տեղին ու բացառապես կարևոր բաների մասին։ Որտեղ էլ որ լիներ Հրաչյա Սարուխանը, փորձում էր ինչ-որ լավ բան անել։ Եթե հասակակից, ապա մի քիչ հաց լիներ, մի քիչ էլ գինի, եթե սերունդներ, ապա խորհուրդներ ու կյանքի դասեր։ Տերևների տակ թող սերը քնի, մոմերը հալվեն կաթիլ առ կաթիլ, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի։ Ատիր խնդրում եմ շուրթերս, ատիր, լուսին այս գիշեր ագրավ կդառնա, աստղերը մոշի փայլփլուն հատիկ, խղճմտանքներիդ հաշիվը խառնած, ատիր խնդրում եմ աչքերս, ատիր, թող այս գիշեր էլ սրբերնից խապեն, սատանան հառնի երկնքի պատին, աղոթագրքի մրուրը լափեմ, ատիր խնդրում եմ մեղքերս, ատիր, թող զուգավորվեն ժպիտով ցինիկ, ստույգ դժողքն ու դրախտը պատիր, մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի, ատիր խնդրում եմ աղոթքս, ատիր։ Հրաչյա Սարուխանը նաև մեծ հայրենասեր էր, հայրենիքը անվանում էր իր հիշատակած միակ երկիրը։ Դու իմ հետադարձ հասցեն ես միակ և իմ եզակի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Անկրկնակոշիկ համապատմության սայթակումները մեզ աղավաղել և թաց երկերս փակ վերքերիս մեջ սատանայաբար փորձել են թաղել, որպեսի դառնամ թափառող ծրար, չունենամ նույնիսկ հետադարձ հասցե, բայց մենք վերստին փարվել ենք իրար ու հուսաբանել, Տեր մի Արասցե, դու իմ հետադարձ հասցեն ես միակ, իմ անկրկնելի ճակատագիրը, իմ բաց երկերը, իմ վերքերը փակ, իմ հիշատակած միակ երկիրը։ Հրաչյա Սարուխանը կա, բանաստեղծը, թարգմանիչը, հայրենասերը ու սիրո երկիչը կա, ու ինչպես ինքն է իր բանաստեղծություններից մեկում ասում, ահա և չկամ, և իմ փոխարեն մնացին երկերն իմ թերահայտ, և հիմա պիտի լոգ երկերն այդ մոռացվող անունն իմ փոխարեն։ Ու որքան էլ այո, հավերժական է Հրաչյա Սարուխան բանաստեղծը, հիմա բոլորը գիտակցում են ամենակարևորը, որքան բան չգրեց գրիչն այդ հզոր, որ էլ ոչ մեկին չի պատկանելու, չի ենթարկվելու ոչ մի խենթ մտքի։ Ինչ ասեմ, ցանկանալ առողջություն առաջին հերթին, մարդիկ առողջ լինեն, եթե առողջ լինեն, մի ձևով էլի դրսի բարեկամության հաշվին, ներսի ընկերության հաշվին, ամենքերպ էլի կապրեն, առողջություն եմ ցանկանում և համբերություն եմ ցանկանում, համբերությունը մեծ բան է, համբերանք և մի բանաստեղծությամբ կավարտեն։ Անձրևն անցներ ու մամուռը փայլեր պատին, մի թռչուն գար ու ժամերով պատին նստեր, ու աչքերում հառներ պատկերն Արարատին, համբերություն դուրս թռչունի երկնային տեր, ու թռչունն այդ ամեն գիշեր դուրս կանչեր ինձ ու շշնջար հայրենավաղձ երգի խոսքեր, ու արյունս վերջի վերջո ճանաչեր ինձ, համբերություն դուր արյանս երկնային տեր,
ու թրչուն այդ երբերանար չարտասվեի, ու թրչուն այդ հերանալիս լացը զսպեր օրերը մեկիկ ետ դարսվեին համբերություն դուր օրերին, երկնային տեր, ու երևար նախնաշխարի կենտրոնը վես, երկինքը բար ու երկիրը բարիստվեր, ու լինեինք, չլինեինք թրչուն ու ես, համբերություն, համբերանքիտ, երկնային տեր. Հրաչյա Սարուխանի և Մահարիկ Գասպարյանի մահվան կապակցությամբ ցավակցական ուղերձներ է հղել Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, ուղերձներում մասնավորապես ասված է. Խորհրդապրեցի տեղեկանալով Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ հայ մեծ բանաստեղծ թարգմանիչ Հրաչյա Սարուխանի մահվան մասին։ Անվանի բանաստեղծն իր ուրույն հետքն է թողել հայ պոեզիայում, նա երկար կհիշվի իր հարազատների, ընկերների և հազարավոր ընթերցողների կողմից։ Հազարավոր վանաձորցիների, Վանաձորի համայնքապետարանի ողջ անձնակազմի, համայնքի ավականու և իմ անունից խորհրդավորություն եմ հայտնում Հրաչյա Սարուխանի ընտանիքին, հարազատներին, գրչակից ընկերներին։ Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտության խնդրի նախապատմության առանձնահատկությունների ու կոնֆլիկտի կարգավորման հնարավոր ուղիների մասին խոսվել է Մարզկենտրոնի կենտրոնական գրադարանում։ Թե ինչ ելքեր է առաջարկել պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսորը, տեսանյութում։ Եթե ղրիմը հանրաքվե միանում է Ռուսաստանին, Ռուսաստանը դա ճանաչում է, Ղարաբաղի խնդիրն էլ է նման։ 91 թվականին կարգի հանրաքվե վաղուց արվել էր։ Ուրեմն բարի եղեք ճանաչեք այդ հանրաքվե իրացությունները։ Այստեղ որ արդեն կամաց-կամաց քաղաքական մենթալիտետը եվրոպացիների բարեբախտաբար փոխվում է, ճեղքված է տալիս։ Միշտ էլ հայը ունեցել է այդ լինել չլինելու խնդիրը, երբ որ մեր սահմանամերձ տարածքային մեր հարևանը Ադրբեջանի նման վայրակ պետությունն է, մենք բոլոր դեպքերում պետք է պատրաստ լինենք։ Եվ այսպես ապրիլի 1-ից մինչ օրս համայն հայության սիրտն ու միտքը Ղարաբաղ ադրբեջանական շփման գծում մարտնչող սահմանապահ զորքերի հետ է։ Ուստի ամեն ինչ արվում է, որ առաջնագծում զինծառայողները զգան թիկունքի աջակցությունը, ուժն ու քաղաքացիականների իրենց կողքին կանգնելու պատրաստակամությունը։ Լոռու մարզկենտրոնում հավաքագրված ընդամթերքն ու առաջին անհրաժեշտության ապրանքներն ուղևորվել են Արցախ։ Գործընթացը սակայն դեռևս շարունակվում է։ Կամավոր կերպով աշխատում ենք այդ նախաձեռնության օգտին, ցուցաբերելով մեր օգնությունը։ Արդեն մեկ շաբաթ է, որ Նարեկացի եկեղեցու առաջին հարկում բոլոր քաղաքացիները, անհատ կազմակերպությունները, նույնիսկ գյուղերն ու դպրոցները իրենց կարողացածի չափով բերում էին օգնություն, տարբեր տեսակի, կլիներ քաղցրավենիք, դեղորայք, հիգենայի պարագաներ եւ այլն։ Մի շաբաթվա ընթացքում բավականին մեծ չափի օգնություն ենք հավաքել, որ այսօր կուղարկվի առաջին գծում կանգնած զինվորներին եւ կամավորներին։ Մեր մաղթանքի խոսքն ենք հղում նրանց, ցանկանալով նրանց շուտապույտ վերադարձ եւ մեր սահմաններին խաղաղություն։ Մեր ամենամեծ հորդորը խնդրանքն է, իրենք իրենց առողջ պայմանաչալ ուժ լինեն, որպեսզի մեր երկիրը խաղաղությունը, որ ապահովված են, իրենք լավ իմանան մի բան, որ մենք ամեն օր շատ լավ ենք գնահատում մեր ամեն մի վայրկյան խաղաղությունը։ Ուղղակի հստակորեն գնահատում ենք սա, որ ամեն մեկի աչքերից արդյունքներ է հոսում այն բանի համար, որ մենք արդեն զոհեր ունենք, որ յուրաքանչյուր մեկը այսօր արդյունքով է մտնում եկեղեցի մոմը վառելու, հուսալով ու խնդրելով ասում, ինչ լավ է, որ մենք զինվոր ունենք, որ այսօր ինքը իր խաղաղությամբ իր զավակին դպրոց ուղարկե։ Այս ամենը մի մեծ գնահատանք է, մաղթում եմ թող առողջությամբ պահեն։ Վանաձորում անցեկացվել ձերքի գնդակի Հայաստանի պատանիների առաջնություն։ Առաջնության մասնակիցները նախայցելել են Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի, մոն վառել աղոթելով սահմանին կանգնած հայ զինվորների համար, ապա շարունակել մրցութային փուլը։ Թե ինչպիսի արդյունքներով է առաջնությունն ավարտել Վանաձորի թիմը, կպարզենք առաջարկվող տեսանյութից։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոցում անցկացվեցին հանդբոլի Հայաստանի առաջնության կիսաեզրափակիչ և եզրափակիչ փուլերը։ 2002-2003 թվականների պատանիների Հայաստանի առաջնությունն անցկացվում երկրորդ անգամ։ Անցած տարվա համեմատությամբ այս տարի և մասնակիցների թիվն էր մեծ և աշխարհագրություններ ընդլայնվել։ Առաջնությանը մասնակցում էր 7 թիմ, որից 4-ը Երևանից, մեկական թիմը էր Վանաձորից, Ալավերդուց և Գյումրուց։ Ընդգրկված մեր աշխարհագրությունը մի քիչ ավելացել է, ուրեմն ընդգրկված են հիմնականում այն տարածքները, որտեղ միշտ ավանդական հանդբոլ է եղել։
Սպասելիքները շատ-շատ են, առավել եւս այս Վանաձոր քաղաքը դարել է հարազատ ու ասենք քաղաքը հանդբոլային է։ Եթե ժամանակին կային ասենք այս ավանդական քաղաքներ, այսինքն Լորվա մարզում Ալավերդի, Վանաձոր, նրան գումարվեց Ստեփանավանը, Գեղարքունիքի մարզում չկար, ավելացել է Գեղարքունիքի մարզում, Գավառ քաղաքում, Սյունիքի, Գորիս քաղաքում, Կապան քաղաքում արդեն հանբլով պարապող երեխաներ կան, եւ բնականաբար Երևանն էլ ուներ դպրոցներ, որոնք դեռ շարունակում են աշխատել ու աշխատում են, ձգտում են հասնել առավելագույնիս։ Կիսաեզրափակչում միմյանց դեմ պայքարում էին Վանաձորի և Գյումրու հանդբոլի հավաքական թիմերը, արդյունքում 16-10 հաշվով Վանաձորի թիմը հաղթեց Գյումրու թիմին և անցավ եզրափակիչ։ Առաջին երկրորդ տեղ գրաված թիմերը խմբում խաղալու են մեկը մյուսի դիմաց, երրորդ չորրորդ տեղերը գրավածները իրար մեջ, այսինքն շրջանաձև։ Առաջնությունից հետո բոլոր թիմերը Սուրբ Գրիգորն Արեկացի եկեղեցում մոնվառեցին և աղոթք բարձրացրին Առաստված՝ ի հիշատակ ապրիլի սկզբին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին զոհվածին ծառայողների և ի պահապանություն ներկայումս սահմանին կանգնած հերոսների։ Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողում մեր օշխարհ նմանած, և մի տանից մեզ իմպոստություն, այլ պետյած մեզ իչարը դիկոյ արկայություն, և զորություն և կար Հավիտյանս ամեն։ Հավաքվել ենք եկեղեցում մեր զոհված ազատամարտիկների հիշատակը արգելու համար, նրանց պատվին մոմ վառելու և այն մոմով խնդրենք ասում, որ պատերազմը ավարտվի։ Եկեղեցի եկել ենք մեր Արցախյան մարտում զոհված զինվորների հիշատակը հարգելու։ Ցանկանում եմ զինվորներին առողջություն, ուժեղ կամք, մինչև մենք այստեղ հասնենք դրանց։ Ապրիլի 15-ին կայացած եզրափակիչ փուլի արդյունքում Երևանի Շենգավիթի համալիր մարզադպրոցի թիմը միավորներով առաջ անցնելով հակառակորդից գրավեց առաջին տեղը։ Վանաձորի թիմը, սակայն, վերջին փուլում մրցակիցներին զիջելով զբաղեցրեց 4-րդ հորիզոնականը։ Վերջում առաջնության մրցանակային տեղեր գրաված թիմերը պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով։ Քինաս գին օր զավակներ, հայկի դավթի ուժն է կարել, ուժը հսոր մեր հայկական, տարեք վարձունք օլիմպիական, ու պահեք վեր, ու պահեք վեր, ուժը հսոր մեր հայկական, տարեք վարձունք օլիմպիական, ու պահեք վեր, ու պահեք վեր։ Ինչպես արդեն նշել ենք մեր նախորդ թողարկումների ընթացքում, ապրիլի ամիսը հայտարարվել է շրափաթորյակների ամիս, քաղաքում իրականացված մաքրման աշխատանքների մասին հաջորդիվ։ Օրինակելի նախաձեռնություն, երբ քաղաքի մաքրման աշխատանքներն իրականացնում ու քաղաքացիներին օրինակ են ծառայում համայնքի ղեկավարն ու նրա ենթակաները, աշնանը տերևաթափից, իսկ Գարնանը ձնհալից հետո կոյացած աղբը մաքրվում և փողոցներից ու հանրային վայրերից հեռացվում է համապատասխան վայր։ Ավանդական դարձած շրափաթորյակների նախաձեռնության մասին այս տարի հայտարարվեց քաղաքապետարանում կայացած աշխատանքային խորհրդակցության ընթացքում։ Քաղաքապետ Սամվել Դարփինյան տեղեկացրեց, որ ապրիլի ամիսը հայտարարվում է մաքրման միամսյակ, աշխատակիցներին էլ հորդորեց մեկ մարդու պես մասնակցել շրափաթորյակներին։ Եկել եմ մամայի ակնեմ մակնում եմ քաղաքը, որերի ասում եմ կարորդ են տարիսվը չեկեղտոտ են։ Քաղաքի մաքրման աշխատանքները մեկնարկեցին ապրիլի 9-ից։ Համայնքապետարանի ենթաբաժինների աշխատակիցները քաղաքապետի գլխավորությամբ մարզկենտրոնի թթուճուր կոչվող հատվածում և հարակից տարածքում կատարեցին մաքրման լայնածավալ աշխատանքներ։ Համայնքապետարանի ենթակայության տակ գործող հիմնարկ ձեռնարկություններն էլ մաքրեցին իրենց կազմակերպությունների հարակից տարածքները։ Աշխատանքների ավարտին շրափաթորյակի մասնակիցները հույս հայտնեցին, որ մաքրված տարածքները նույն պատկերը չեն ստանա ինչ առաջ, և քաղաքացիները կհետևեն մաքրության պահպանմանը։ Յուրաքանչյուր տարի ապրիլ ամիսը շրափաթորյակների ամիս, սանիտարական մաքրման ամիս ենք հայտարարել, և քաղաքում գոյացած ամբողջ այդ ծմերվա կառնան 2-3 ամիսների աղբը
միահամուղ ձևով հանում ենք, որպիսի սանիտարական մաքրման կազմակերպությունները, կենցաղային աղբահանությունը, տվյալ ձեռնարկությունները ավելի հեշտ կատարեն։ Սակայն ես եւս մեկ անգամ կոչ կանեի մեր ազգաբնակչությանը, որ ուրեմն քաղաքը չախտոտել, չկեղտոտել ավելի դրական է, քան մաքրելը։ Ապրիլ ամսվա բոլոր շաբաթօրերին կկազմակերպվեն մաքրման աշխատանքներ, որոնց կմասնակցեն մարզկենտրոնում գործող բոլոր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցները։ Իրենց հիմնարկներն ու հարակից տարածքները մաքրելուց հետո նրանց քաղաքի այլ հատվածներում կտրամադրվեն տարածքներ։ Հաջորդ շաբաթօրերը կլինեն ապրիլի 16-ին, 23-ին և 30-ին։ Հերմինե Յավերյան, Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այս թողարկման ընթացքում ներկայացնում ենք նաև այն տեսանյութերը, որոնք տեղ չեն գտել Վանաձորյան օրերի նախորդ թողարկման մեջ։ Ապրիլի 7-ին կանանց միամսյակի ավարտի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Վանաձորի քաղաքապետը։ Քաղաքի հանրակրթական ուսումնական հաստատություններում տեղի են ունեցել մայրերի օրվան նվիրված միջոցառումներ։ Հերթականը Վանաձորի 3-րդ դպրոցի աշակերտների մեկնաբանությամբ էր։ Մայրության և գեղեցկության մեկամսյա տոների ավարտին Վանաձորի 3-րդ դպրոցի 3-րդ դասարանցիները անգլերենի ուսուցչուհի Նարա Մաթակյանի և ռուսերենի ուսուցչուհի Նարա Պողոսյանի համատեղ կազմակերպել էին մայրերի օրվան նվիրված երկլեզի միջոցառում։ Նպատակը մայրիկներին ևս մեկ անգամ ուշադրության առնելն ու նրանց հաջողի պահեր պաշտպանելն էր։ Եվ սիրո, շնորհակալանքի ու գովեստի խոսքերը փոքրիկների շուրջերից հնչում էին օտար լեզուներով, այնուամենայնիվ մայրիկները հասկանում ու սիրով ընկերում էին։ Վերջում գնահատանքի արժանացան նաև միջոցառման կազմակերպիչները։ Այսօր մենք հպարտենք, որ Հովհաննես Թումանյանի անվան դպրոցը ունի այսքան շատ տարբեր օտար լեզուներով զարգացած։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ուսուցիչներին, բոլոր նրանց, ովքեր աջակցել էին, և հատկապես աշակերտներին, որոնց խոսքը բավականին հարուստ էր, գեղեցիկ էր, միջոցառումը բավականին հետաքրքիր էր։ Мы понимаем, что для вас было это очень трудно, но вы с нашими детьми справились с этой задачей. Огромное вам спасибо, вы порадовали нас всех. И самое главное для детей, для нас, наши мамы, чтобы были здоровы и рядом с нами. Всем вам счастья и любви. Հերմինե Յավերյան, Արեն Աղավալյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և հետևեք մեր հաղորդումներին։ Մինչ հաջորդ շաբաթ։